սփյուռքային գրականության ամենաինքնատիպ եւ միևնույն ժամանակ ամենավիճահարույց հեղինակներից է։ Շանուրի ստեղծագործությունը թե սփյուռքում եւ թե Հայաստանում բավականաչափ հրատարակվել եւ ուսումնասիրվել է, սակայն դեռեւս չկա ակադեմիական հրատարակություն կամ երկերի լիակատար ժողովածու։ Բայց բացը լրացնելու եկավ այս տարի Երևանում հրատարակված Շանուրին նվիրված երհատորյակը սփյուռքային մտավորական գրականագետ Գրիգոր Շահինյանի կազմությամբ եւ խմբագրությամբ։ Այս հրատարակության, ինչպես նաեւ Շանուրի ստեղծագործության առանձնահատկությունների մասին այսօր թեմայի տաղավարում զրուցելու ենք ազգորաթերթի գլխավոր խմբագիր եւ այս երհատորակի հրատարակիչ Հակոբ Ավետիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ավետիքյան, ուրախ եմ, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալվեցիք։ Շնորհավորում եմ իսկապես այս կարևոր գրքի հրատարակության առիթով, ինչպես Շանուրի նվիրված երհատորյակը հայտնվեց ազգ հրատարակչության հրատարակչական ծրագրում։ Այդ ժամանակ երբ ուրեմն Գրիգոր Շահինյանը հանգուցյալ մեզ ինձ հանձնեց հրատարակության այս իր կազմած երհատորյակը, ուրեմն մենք գրքեր էինք հրատարակում Ալեք Մանուկյանի բարերարությամբ։ Դա այն շրջաններ, երբ որ Հայաստանում ընդհանրապես գրողները հնարավորություն չունեին գիրք հրատարակելու, 93-ից մինչև 97 թվականներ բազմաթիվ գրքեր ենք հրատարակել, եւ նաեւ մեր վերության բարեկամությունը, ընկերությունը երևի նպաստեց այն բանին, որ ինձ հանձնեց, ես էլ խոստացա, բայց շատ ուշ կարողացանք գլուխ բերել այս հրատարակությունը, որովհետեւ մեր հրատարակչատականը արդեն դադարել էր բարերարի մահվանից հետո, չշարունակվեց, այնուհետև ընտանիքը հանձնարար, Շահինյան ընտանիքը հայթայթել գումար, որովհետև դա գիրքը հրատարակվի, Տիգրան Մեծ հրատարակչատան, ուրեմն նաև նպաստավոր պայմանները օգնեցին, որ մենք այս տարի հրատարակենք, եւ շնորհանդես արեցինք, կարծեմ Բեյրութում էլ են մոտ ժամանակներս տեղի կունենա այդպիսի շնորհանդես։ Ինչո՞ւ բան չէր փոխվել այս ընթացքում, հատկապես երրորդ հատորում, որտեղ ընդգրկված է Գրիգոր Շահինյանի ուսումնասիրությունը, այս ժամանակը չէր անդրադարձի, այսինքն ժամանակավրեպ բաներ կարող են լինել։ Ոչ, ընդհակառակը, Գրիգոր Շահինյանի գրականագիտական մոտեցումը, պետք է ասել, մեր հայաստանյաննա իմաստով նորություն է, որովհետև նա գրականությունը, այսպես ֆրանսիական մոտեիր կրթությունը Բելգիայում է ստացել, բարձրագույն կրթություն եւ այն, եւ այդպիսի մոտեցումներ ունի ինքը, եւ գրականությունը իր գրականագիտությունը, ես կասեի, ավելի այսպես ճշգրիտ ու անատոմիական, ինչպես գրել եմ նախաբանում, առաջաբանում, անատոմիական ճշգրտության ձգտող բան ունի, միտում ունի, որը շատ նորություն է, եւ նաեւ այնտեղ գյուտեր կան, որոնց մասին չեն անդրադարձել այլ գրականագետներ, թեւս Սփյուռքում, թե Հայաստանում։ Դա դրանցից մեկը հիմա կարող եմ հիշել, դա Շահնուրի շարժապատկերային մտածողությունն է։ Այո, այսինքն իր, եթե վերցնենք Լյուքսեմբուրգի պահապաններ պատմվածքը, այնտեղ այնպիսի տողեր ունի, որ կարծես ֆիլմն է աշխատում, ռեժիսորն է աշխատում իր օպերատորով։ Այո, կինոյի եւ գրականության համադրությունը։ Եվ սրան առանձին գլուխ է հատկացրել Գրիգորը։ Եվ ոչ միայն, նաեւ ոճային նրա մոտեցումները, նրա դարձկված կաբանությունը, որը բոլսական շեշտը եւ այլն, օտար բարերի օգտագործումը ֆրանսերեն, թուրքերեն, ինչ որտեղ, այո, բոսական բարբարի ինչ որ ներմուծում կա այստեղ, այնպես որ նորություն լինելուց գոնե մեր ընթերցողները, այստեղ ընթերցողները համար չի դադարում։ Ինչով էր պայմանված Գրիգոր Շահինյանի անդրադարձը, որովհետև ամբողջ կյանքի ընթացքում փաստորեն զբաղվել է Շանուրի ստեղծագործության ուսումնասիրությամբ, հրատարակությամբ, երկու ատենախոսություն է պաշտպանել այս թեմայով, մեկը Սորբոնում, մյուսը 1994 թվականի Երևանում, եթե չեմ սխալվում, այո։ Ինչու այսքան տևական անդրադարձ, ինչու Շանուրը հանգիստ չէր տալիս։ Ասեմ, իր խոսել ենք այդ թեմայով իր հետ, ինքը ունի այն պաշտպանում են կարծիքը, որ Շահնուրը
Սպիրկահայ, ուրեմն գրականության արձակի սկսնավորողն է։ Եթե մենք վերցնում ենք այսպես ժամանակաշրջանները բաժանում ենք հետ եղերնյա շրջան եւ այլն, որպես գլխավոր դեմք Շահնուրին է նա ընդունում, գիտեք, գրողներ ունենք, որոնք, ասենք, սահմանագծին են։ Շանթը մեկ կողմ, չնայած Շանթի մասին էլ է գրել, Աղբալյանի գրականությունն է ուսումնասիրել նաև, Շանթը եղել է իր ուսուցիչը ջեմարարում, համազգայինի ջեմարանում եւ այլն, բայց ինքը որպես սկսնավորողի հիմնականում Շահնուրին էր ընդունում եւ դրա համար շատ ավելի կարեւորություն է տվել ու ինչ թվում է նաեւ այնտեղ դեր է կատարել այսպես ֆրանսիական մշակույթը, որը Շահնուրի ամեն մեկ տողի մեջ երևում է եւ իր այսպես նախասիրություններին էլ դա բան է տալիս, այսպես հակուրտ է տալիս, չնայած կրկնում եմ, նախորդ շրջանի, նախաեղերյան շրջանի թեք է անուն ենք մենք, Չոբանյանը շարունակեց, Լևոն Շանթ, Օշական եւ այլն, բայց սկսնավորող որպես նոր դեմք, երիտասարդ սերունդ, որի վրա պետք է հենվեր գրականությունը, մոտեցումները նրա, Գրիգորը դրա համար նախընտրություն, նախապատվությունը միշտ տվել է նրան եւ ի դեպ կարելի է, եթե նկատենք, նկատի առնենք, որ նա Սորբոնում է բանը արել, ֆրանսիական միջավայրի համար Շահնուրը շատ ավելի ընդունելի կերպար է իր գրականությամբ ու հետեւաբար այս պատճառները սրանք են։ Ֆրանսերեն ուսումնասիրություն կատարել եւ այդ այո, բանը Շահնուրը ֆրանսիական շրջանի ունեցել է եւ բավական Լյուպեն, Արմեն Լյուպենը, որ եւ նաե մրցանակների արժանացել կարևոր ֆրանսիացի գրողների ուշադրության, բանաստեղծների գրքում ուշադրության եւ նամակները դա են փաստում իր մասին։ Եվ գրականագետը իմ տպավորությամբ նաև կարևորում է այն փաստը, որ Շահնուրը իր ճակատագրով ապրած այդպես կյանքով ամբողջացնում է, կարծես ամփոփում է Սփյուռքայի կերպարը, աքսորիալի կերպարը, երկակի աքսոր, շեշտում է հենց Շահինյանը։ Այո, ճիշտ է։ Եվ դրա միջոցով նաև Շահնուրի կյանքի կենսագրության եւ ստեղծագործության միջոցով նաև ներկայացրել է հայ ժողովրդի կյանքը ցեղասպանությունից հետո։ Եվ դա բավական դաժան է եղել, դաժան այն առումով, որ ասենք Ֆրանսիայում գիտեք, որ երկրորդ համաշխարհային հետո է, որ հայերի մեծ մասը ֆրանսիացի քաղաքացիություն տրվեց, շրջորվեց դրանց, ինչ այդ նրանք դաժան պայմաններում են ապրել եւ Ռենոյի գործարաններում, մեքենաշինության եւ այլն, բազմաթիվ այ երիտասարդներ իրենց առողջությունն են կորցրել տարիներ շարունակ եւ միշտ եղել է վերաբերմունք, եւ նաեւ վատ վերաբերմունք, Սալ Արմենյան, Գերտոտ Հայ եւ այլն այս ամբողջը, եւ դրանց մեջ Շահնուրը, որ այդքան երիտասարդ հասակում, ինչպես ասում են, քշվել է դեպի Փարիզ եւ այնտեղ ինքնությունը կորցնելու վտանգի մեջ եղել, ազգային ինքնությունը, ինչպես յուրաքանչյուր երիտասարդ։ Այլապես նահանջը, գիտեք, մի երկու երիտասարդների սիրո պատմությունն է։ Այո։ Երիտասարդ իր բաներով իրան, բայց լեյտմոտիվը գործունն է, գլխավոր այդ վեպի։ Դրա համար էլ երիտասարդները շատ մեծ սիրով միշտ ընթերցել են նահանջը։ Պատահական չէ, որ նահանջը Սպիրկայի ամենագրողներից ամենաշատ տպագրված երկն է, մոտոսա եթե չգիտեմ 7-րդ, 8-րդ հրատարակությունն է, որին ոչ ոք չի արժանացել։ Բայց նաև վիճահարույց, այնտեղ հարցեր կան եւ այլն, որ այո, այնտեղ ինքը տարբեր է, ճիշտ է, այնտեղ սուր հարցադրումներ կան, սուրենի կերպարը, ժխտելու նախորդ ուրեմն մոտեցումները, այնտեղ նաև կա ինձ նաև Շահնուրին քննադատելու ինչ-որ բան էլ կա, նա պոլսեցի է, եւ պոլիսը գավառի նկատմամբ միշտ նա վերադաս է համարել, այսպիսի բան էլ կա մեջը, բայց դա երկրորդական այդպես բաներից է, գլխավորը նրա ժխտելու եւ ժխտման միջոցով ինչ-որ նոր
հայացք նետելու այդ քաջությունը, խիզախությունն է ունեցել։ Ստապ հայացք։ Ստապ իհարկե հորիտեսական ինչ-որ երանգներով, որ նահանջում ենք բոլորս, հայր, մայր, քույր, եղբայր, մենք բոլորս եւ լեզուն, նահանջում է լեզուն, լեզուն, լեզուն։ Այո։ Ու որից հետո ուրեմն պետք է շատ բան չի մնում, կարելի է ասել, որ նրա այդ կանխատեսումը ճիշտ չէր։ Ավելի շուտ էր նա մահը սպիրկի կնախատեսում, բայց շարունակվեց, շարունակվում է, բայց ինչ գնով, ինչպեսի մեծ տարողությամբ նահանջը գնում է, շարունակվում է, նահանջի ակսորյալ է ինքը ամեն բարագայում, ակսորյալ մարդը կապված է ամեն դեպս իր ծննդավայրին, իր բնական այն միջավայրին, որից կտրվել, դուրս է բերվել։ Շանուն ու Գրիգոր Շահինյանը այդպես շփում ունեցել են, այստեղ նամակ կա Շանուրի ուղված Գրիգոր Շահինյանի, որտեղ կարծես թե բարձր է գնահատում։ Անձնական շփում ոչ, բայց նամակագրություն ունեցել է։ Անձնական շփում ես չեմ հանդիպել եւ չեմ խոսել այդ մասին, չեմ կարծում, եթե լիներ անպայման կնշեր։ Շրջան կար, որ Շահնուրին մոտենալը դժվար էր, դառնացածություն կար այդ մարդու մոտ, անշուշտ։ Երկարատև ծանր հիվանդություն, որը շարունակվում էր, եւ նաեւ նյութական վիճակ, ինչ որ օգնության կարոտ վիճակ, եւ այդ դառնացածությունը, ասում են, ոմանք սկսպից նամակեր էին գրում, խնդրում էին, որ ընդունվեն իրեն, իր մոտ եւ այլն, այդպիսի վկայությունը Թորոս Թորանյանը, որ գնացել անձամբ տեսել է, այդ Թորոսի նկարագրի ամեն մարդ չի կարող ունենալ, նա եթե դուրն էլ փակեն, դուրը գճարտելով կարող է ներս մտնել, եւ մտել է, եւ Շահնուրը առիթը օգտագործելով ասել է, տես ինձ համար ասում են, որ ես հայ գրականությունից կտրված եմ, բայց տեսեք ինչքան նոր գրքեր կան հայերեն լեզվով, ես կարդում եմ, շարունակում եմ կարդալ։ Այսպիսի վկայությունն էլ Թորոսը ունի, Թորոս Տարանյանը։ Բայց գրում եւ հրատարակվում էր, եւ ընդ որում ոչ միայն Սփյուռքում, այլ նաեւ խորթային միությունում, այսինքն Հայաստանում, խորթային Հայաստանում։ Նա շատ մեծ կարծիք չուներ եւ ոչ գրականագիտության եւ ոչ բանի, եւ այդ վեճն էլ հիշում ենք Վահագն Դավթյանի 70-ականների սկզբին արդեն Ազատ ընկոմիտասի շուրջը, Վահագն Դավթյանը ինքը ուրեմն Թյուրիմացության մեջ էր, դգե Թյուրիմացության թերևս, որովհետև պետք է նավաղուց իմացած լիներ Շահնուրի այդ գործը, որը տարիներ, տասնամյակներ առաջ լույս էր տեսել ապակա թերթում Փարիզի, եւ չպետք է այդ բանը որպես թարմ ինչ որ նորություն ներկայացներ։ Սիմոն Սիմոնյանի հետ նրա վեճը, Սպիրթերթի խմբագիր գրող Սիմոն Սիմոնյանի, որը առանց ուրեմն թվականը, առաջի հրատարակության թվականը կամ ընդհանրապես գրելու թվականը նշելու այնտեղ տվել էր, դա Թյուրիմացության էր մատնել, եւ մի սին վեճ էր, ճիշտ է, այնտեղ վիրավորական մի քանի արտահայտություններ Շահնուրը ունի, որին անդադարձել է բարեբախտաբար Գրիգոր Շահինյանը, ինչ վերաբերում է արևելահայերենին։ Այո, հիշում եք այդ պատկերը, որ ինքը ասում է, առավոտ է արթնացել, արևը ծագել է, իր ոտքերը ուրեմն անգով վերմակից դուրս, ինքը նայում է ոտքերին, որոնք արևելահայերեն են կոչվում, մատները, այստեղ բարախաղ է արել, արևն է թափանցել փաստորեն, բայց ինքը այնտեղ վիրավորական բաներ կան անշուշտ, եւ կրկնում եմ, Շահնուրը շատ բոլշեցի էր։ Այո, եւ այդպես Խորթային Հայաստանը փաստորեն չէր ընդունում, եւ չի ասի, որ չէր ընդունում, գիտեք, չէր ընդունում ոչ գաղափարը, ոչ կաշկանդվածությունը եւ ոչ բանը եւ այլն, բայց գտնում էր մի շատ իական բանի էր ասես, սա է մեր երկիրը, այստեղ մեր ժողովուրդն է, այստեղ ուրեմն մարդիկ չորացնում են ճահիճները, այստեղ է, որ ծորենը հասունանում է, աստված գիտի թե ինչպես, եւ այն, այսպիսի վերաբերմունք, բայց ինքը միշտ էլ գտել է ուրեմն, որ հեղափոխականության դեմ է եղել,
դրա համար էլ մեծ պայքարներ են սկսել, իր դեմ դաշնակցությունն է սկսել տարբեր բաներ եւ այլն, բայց շատ տարօրինակ է, որ դաշնակցականի թերթում, այսինքն հարաշ թերթը եղել է Շահնուրի գլխավոր պաշտպանը, սկսած Շավարժ Միսակյանից, որը դաշնակցական ղեկավար էր, եւ նա ոչ թե հանդուրժել, այլ պաշտպանել անընդհատ, այսինքն այնպես չէ, որ միակտուր որ բոլորի վրա տարածվող իր մոդել այդպես է, ուրեմն ինքը ամենամոդիկ մտերիմ եղել է պաստորեն Շավարժ Միսակյանի դստեր, Արփիկ Միսակյանի ամենամտերիմ ընկերը, որը նաև վերջում դարձավ կտակատարը նրա ժառանգության, խոսքը վերա Շահնուրի ժառանգություն չուներ, այլ միայն գրական ժառանգություն էր, եւ գրքեր մեկ գրամեկենա, այսպիսի բաներ, հա, և մտերմություն է ընդդեմ, այսինքն դա ֆրանսիայի կյանքն է, ֆրանսիայի վիճակը, բայց նա Հայաստանը դիտարկել է որպես չընդունելով նրա, ուրեմն ոչ գաղափարախոսություն, որպես այն տարածքը, այն հայերի կտորը, որտեղ ուրեմն ժողովուրդ ունենք, որը ապրում է, և հեռանկարը դա է, սա է դեսել, առանց կրգնում եմ բացարձակապես դեմ լինելով այդ գաղափարախոսությանը, որը իշխել է Հայաստանում, դա երևում է նաև, ասենք, Սոլժենիցինին նվիրված նա շատ գեղեցիկ ուսումնասիրությունից, շատ գեղեցիկ հակիչ, քանի էջ է, ընդամենը 5-6 էջ է, բայց հրաշալի ներկայացրել է Սոլժենիցինին և շատ խորաթափանց մոտեցմամբ։ Խորթային Հայաստանում ինչու էին հրատարակում Շահնուրի գործերը եւ հատկապես երկերը 62-ից։ Գրողներ ունենք մենք, որ ասենք, որոնք գտնում են, գնահատում են այդ մարդու մոտեցումը, գրականագետներ նույնպես, բայց ինչքան որ հրատարակվել է մինչեւ այս հրատարակությունը, անշուշտ Շահնուրը Հայաստանում լույս է տեսել մեծ կրճատումներով։ Մի վկայություն կա Ստեփան Թոփչյանի հրատարակածի վերաբերյալ, դա ինձ պատմել է Երվանդեր Խաչատրյանը, որ 30-ից ավելի հատվածներ ցենզուրան, գրաքննությունը հանել է, և դա իր մոտ կան առանձին, ինչ որ եղել է նահանջից հատկապես, թե նահանջը, և ոչ միայն նահանջը, ասեմ, որ Շահնուրը նաև իր գրականության նկատմամբ է շատ խիստ եղել, և այստեղ հրատարակվել է, սա էլ պետք է շեշտել, այս հրատարակության առավելությունը, ասեմ, ճիշտ է նշեցիք, ակադեմիականում այդպես չի կարող լինել, պետք է այնտեղ բոլոր բաները գործերը լույս տեսած լինեն, տեսնեն, բայց այստեղ հատումտիր է պաստորեն, և Գրիգորը հարազատ է մնացել այն ընտրությանը, ընտրանքին, որը ինքը Շահնուրն է կատարել, այսինքն ասել է, որ այնտեղից բազմաթիվ պատմվածքներ ունի և հոդվածներ, որոնք դուրս են մնացել, Շահնուրը ինքն է, որ ասել է, սրանք ժամանակին հրատարակվել են, և հիմա ասելիք չունեմ այդ ուղղությամբ, և թողել են նաև, պետք է ասել, որ Գրիգորը նահանջի մոտեցել է քննական և քննադատական բաներով, որ ձգձգումները վերջում, ինչ-որ անորոշություններ, թողնված հատվածներ, որոնք թերևս ճարախոսություններ են, գիտեք, հատկապես նարեկացու վերաբերյալ եւ այն, այս ամբողջը, ինձ թվում է, որ արժանի է, որ Շահնուրը գոնե այս ձևով եւ մեր հրատարակելու, ուրեմն, նպատակի մեջ Գրիգոր Շահինյանի այդ նախաձեռնության եւ մեր իր գործի շարունակությունը, իր գործը լույս ընծայելու այս բանի մեջ, նաև ընտանիքի եղել է այն նախանձախնդրությունը, որ նախ Հայաստանը պետք է հրատարակվի Շահնուր անխառն, նաև պահպանելու ուղագրությունը, այո, ամեն ինչ, ոչ մի կրճատումը չկա այնտեղ, կետադրությունն է, որ Գրիգորը արել է, ես էլ որոշ չափով փոխել եմ, որովհետև այս գիրքը երկրորդ նպատակ եղել է հասցնել մեր երիտասարդներին հենց Հայաստանում, որովհետև նախորդ տպագրությունը եղել է 32 տարի առաջ, այնպես որ մատչելի չէ։ Միջի այդ իհարկե նահանջը հրատարակվել է
մի քանի անգամ եւ այլն, բայց այս այս տեսքով եւ այլն միջի չկա։ Այս որ երիտասարդությանն է ուված։ Հա։ Ու ասեմ, որ շատ ուրախանալի էր, որ ինձ մոտ խմբագրություն էին գալիս երիտասարդ, չի ասի բոլորն էլ գրողներ էին, հա, հետաքրքրվողներ։ Մենք վաճարկի չդրեցինք այս գիրքան շուտ։ Եվ խնդրում էին գրքի օրինակներ, այո, փաստայինը, որ ինձ մոտ երևի մեկ օրինակ ազիվ է մնացել։ Իսկ լրագրական էջերը, որոնք ընդգրկված են երկրորդ հատում, առաջին անգամ են ներկայացվում, թե նախկինում էլի հրապարակ են։ Նախկինում եղել են, այո։ Լրագրական էջերի մեծ մասը լույս են ձայել հենց Արփիկ Միսակյանը, Սիրտ Սրտի վերնագրով։ Փարիզում, բայց փաստորեն։ Այո, Փարիզում, բավական լայնածավալ գիրք է։ Այնուհետև դրանից առաջ հրատարակել է նաև Գրիգոր Քյոսեյանը, Թերթիս Կիրակ Նորյա Թիվ առանձին է լույս տեսել, ու թերթերում, ամսագրերում եւ շաբաթերթերում եւ Նաիրի Ծարուկյանի եւ Սպյուրքի մեջ, այնուհետև նաեւ բանի Միացյալ Նահանգներ լույս տեսնող հուշարար թերթի խմբագիր այն ժամանակվա Փոլատյանը նայել է, ուրեմն հրատարակել։ Այնպես որ բազմաթիվ առանձին իր լրագրային էջերից մեծ թվով դրանք հրատարակվել են, սա։ Շանուր հրապարակախոսը շատ է տարբերվում Շանուր գրողից։ Ի վերջո Արցակում էլ կարող ենք տեսնել այդ հրապարակախոսական շունչը։ Մոտեցումները իր անակնկալները մտքի խորաթափանցության կոնտրաստները, որը ստեղծել է, հակադրությունները, դրանք նույն Շահնուրն են ըստ ինձ։ Նույն Շահնուրն են։ Նաև իր մոտ կա հյումորի հետաքրական բան, երկիծելու, այսպես սև երկիծանք նույնիսկ կա, որոնք ուրեմն առ այսօր ուսանելի են, որ հենց այդպես չեն ընդունում, ոչ մի բացարձակ ճշմարտություններ չկան իր համար, չկային փաստորեն, եւ ամեն ինչ հարցադրման տակ էր, դրանով նաեւ նրա արժեքը, որովհետեւ աշխատել է դրանց բացատրություն տալ, նույնիսկ անբացատրելիին։ Սփյուռքում այսօր ձեր Շանուրի ստեղծագործությունը առավել ճանաչելի ընթերցվող է, թե մեզանում այդուհանդերձ։ Սփյուռքում։ Սփյուռքում ավելի շատ։ Այո, դեռևս, դեռևս։ Գիտեք, մեր կարևոր ուսումնական հաստատությունների, կրթական հաստատություններից մեկը, որ ավաղ այսօր չկա, արդեն կարի տարի Մելքոնյան կրթական հաստատությունները, ուսանողները այնտեղ առանձին հավաքել են Շահնուրի, ինչ որ կարող են, եւ հրատարակել են խմորատիպ բազմագրման այդ բանով, ստենսիլ հրատարակությամբ, կազմել են, ես տեսել եմ, հանդիպել եմ Մելքոնյանցիների մոտ այդ բանը, ձերկանցնող եւ այն եւ այն, ու այդ սերունդից դեր մարդիկ կան, որոնք իրենց երեխաներին, զավակներին տալիս են, բայց ամենաշատը իհարկե երիտասարդությունը միշտ հավանել է նահանջը, դրանք ինչպես ասացի, երկու երիտասարդների, ի վերջո եթե վերցնենք, անկախ այն բանից, որ նենետը ֆրանսացի է, ինք Պիեր Պետրոսը հայ, բայց սիրո մի պատմություն է, նաև մարմնական, ուրեմն էրոտիկ տեսարաններով, հենց սկսպից նահանջի առաջի տողը արդեն սկսում է իր այսպես գրգռիչ բանը, մուտքը դա, որտեղ Աստված եւ բոս բարերը իրար հետ, ուրեմն ասում է, չհասկացավ, չէր հասկանում դրանց տարբերություններ եւ այն, այսպես այդ իմաստով ագրեսիվ էպատաժային մուտք է, այո, ամբողջովին կլանում է, եւ փաստորեն երիտասարդները շատ-շատ են հավանել եւ շատ-շատ են կարդում։ Ժամանակակից, եթե կարդացող շատ դեռ չի մնացել, ավաղ, ավաղ։ Ժամանակակից հայաստանցի ընթերցողը կարող է այդպես ամբողջական խորությամբ, չասեմ, գոնե ինչ որոշակի չափով խորությամբ ընկալել այս գործերը առանց փյուրքի կյանքը լավ իմանալու։ Ի վերջո
Սփյուռքի 20-ական թվականների կյանքն է ամբողջությամբ այստեղ։ Ինչ թվում է, որ դուք ճշմարիտ եք պետ ձեր խոսքը հարցադրումը մեջ վերապահություն, ես էլ եմ վերապահ, որ կարող է լրիվ խորությամբ թափանցել դրա համար օգնող, ուրեմն Գրիգորը նաև օտար բարերի բացատրություններն է տալիս, ես որոշ բարեր, դե Գրիգորը որպես սփյուռքահայ չէր կարող այնքան ինձ նման փորձ չուներ Հայաստանում ապրելու և այս միջավայրի մերված լինելու և իրեն համար ասենք բարեր կային օտար, որոնք արտահայտություններ, որոնք բացարձակ օտար չէին, այնպես որ ուշադրություն չի դարձել, ես որոշ բաներ ավելացրել եմ այն մտահոգությամբ, որ լրիվ ինչքան հնարավոր հասկանալի լինի հայաստանցի ընթերցողին։ Եվ որն է գլխավոր, այսպես ասած, նորաձև բառով հաղորդագրությունը, որ այսօրվա ընթերցողին կարող է գրավել իսկապես այն ընթերցողին, որ պատգամը ուզում եք ասել։ Այո, պատգամը, հա, պատգամը մի քիչ ավելի այսպես ծանրություն է բերում, հա, մեսիջը այսպես, այո, ինչ թվում է, որ անակնկալները նրա մոտեցման արդյունքում ստեղծվող անակնկալները մտքի, ուրեմն, խաղերը և դրանց անակնկալ լուծումները կամ անակնկալ տեսությունները, որ նա առաջը քաշում, սրանք շահնով չի կարելի կարդալ առանց մտածելու, մտածելու պրոցես է դա, ինչ-որ և այդ առումով իսկապես, որ նա մեզ ստիպում է մտածել, մտածել իրականության և չկտրվելով, երևակայական ոչինչ չկա այնտեղ, ֆանտազիոր չի բացարձակ, քննադատական իր կեցվածքը, դժգոհությունները ստեղծված այս աշխարհի, ուրեմն գարկուսարքից, մեր երկրի և ընդհանրապես հայության կյանքի, հայության ապագայի հետ կապված, անցյալի կուրքերը ջարդելու, ուրեմն բան կա այնտեղ, միտում կա, երբ որ ասում է ազգ, եթե այլևս արյուն չմնաց մեջդ, ոսկորներ դել, ուրեմն փշրվեցին, ազգ այդ ժամանակ կռվե հերոսովը, ինքը շատ հետաքրական ուրեմն բաներ ունի այսպես, որոնք կստիպեն մեր ընթերցողներին, վերցնում են իր ձեռքում և պահում են մինչև վերջ և կարող իր չհամաձայնվենք իր բանին, բայց պիտի հիանանք իր մոտեցումներով և այդ հիանալի ուրեմն բանի արդյունքն է կամ ամփոփուկն է այս երահատորյակը, երկու հատորներ ես նկատի ունեմ, նաև պետք է շեշտեմ Գրիգոր Շահինյանը նոր, մենք Հայաստանում չունենք նման գրականագիտական մոտեցումը, ընդունված չի, ոչ թե չունենք, ընդունված չի այդ ձևով ներկայացնել, սա յուրօրինակ մոտեցում է, ինչպես ասում եմ, ասացի անատոմիական բաներ տալով, այսպես բեղում, բեղելով ամբողջ մարմինը, գմախքը և այլն և այլն, այս իմաստով նա Գրիգորը նույնպես այդ երրորդ հատորը արժեքավոր է և կարող է նպաստել մեր գրականի գիտական մտքին զարգացմանը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար այս անդրադարձի, հուսով եմ, որ մտածող և շանուրի ես սխրանքով ստեղծագործության հիացող մարդիկ շատ կլինեն և ձեր կբերեն գիրքը, ասացիք, որ չի վաճառվում, բայց ինչպես կարող են մարդիկ ցանկության դեպքում ունենալ։ Դե բանը, Գրիգորի դուստրը, Շաղիկը, ես խմբագրությունից ուրեմն ընդամենը 500 օրինակ ենք լուսընծայել, թերևս ավելի պետք էր, որովհետև Սպիրկից էլ են գալիս մեզնից խնդրում, նաև Շաղիկից, ինչ թվում է, որ պետք էր 1000 օրինակ տպեինք երևի։ Այսինքն կարող են կապ հաստատել կամ ձեզ հետ, կամ դստեր հետ և… Դստեր հետ, բայց ես… Հնարավոր լինի օրինակ ստանալ։ Իմ օրինակները բան են, սպառվել են, ես խնդրել եմ մի որոշ քանակություն դարձյալ կստանամ և խմբագրությունից կարող ենք մենք ցանկացողներին տրամադրել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ես։ Ազգորաթերթի գլխավոր խմբագիր և Շանշանուրի երկերի երկհատորյակի և առանձին ուսումնասիրության հրատարակիչ Հակոբ Պավետիքյանի հետ խոսում էինք Շանշանուրի ստեղծագործության
առանձնահատկությունների եւ նշանակության մասին եւ իհարկե նաեւ այս երկերի երհատորյակի, այսպես ասած, կազմող Գրիգոր Շահինյանի մասին կհանդիպենք մի շաբաթ։